Բարև ձեզ, շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար։ Քարոզարշավի առաջին շաբաթը ըստ էության անցավ։ Կարող ենք ամփոփել ձեր դիտարկումները անցած օրերի վերաբերյալ ընդհանուր առմամբ։ Ընդհանուր առմամբ անցավ այնպես, ինչպես որ ենթադրում էր հեղափոխության տրամաբանությունը, այսինքն դեռևս շարունակվող հեղափոխության, որի ավարտ պետք է որ լինի խորհրդարանի ընտրությունը, ձևավորելով ամբողջական իշխանությունը։ Սպասելի էր թե կոշտ ռետորաբանությունը, հատկապես եթե հանրապետականը պետք է մասնակցեր, սպասելի էր, որ հիմնական այսպես առանցքը պետք է դառնա Նիկոլ Փաշինյանի գլխավորած ուժի եւ հանրապետականի դիմակայությունը։ Այստեղ որոշակի քաղաքական էֆեկտ կա հենց Նիկոլ Փաշինյանի համար, եւ նույն ժամանակ նաեւ տրամաբանություն, ինչպես նշեցի, հեղափոխական դեռևս չավարտված գործընթացի առումով։ Սա բավական դժվարացնում է մյուս ուժերի գործունեությունը, այսինքն մյուս ուժերի խաղի դաշտն է սահմանափակում։ Շատ է խոսում են մասին, որ ծրագրային պայքար չկա, գերական ծրագրային պայքարը չէ։ Ես կարծում եմ, որ այնպես չի, որ ընդհանրապես ծրագրերից խոսակցություն չկա, բայց նաև հասկանալի է, որ գերական դա չէր լինելու։ Ծրագրերին կանդրադառնանք, Հակոբ ասաց, որ այնպիսի քարոզարշավ է, ինչպես սպասվում էր, բայց հաճախ հնչում են գնահատականներ, որ սա ավելին էր, քան սպասված է իր թեժության առումով, փոխադարձ վիրավորանքների առումով, կա այդպիսի, կա ճշմարտացիություն այս դիտարկումների մեջ։ Իհարկե կա եւ ես համաձայն եմ, որ սա հեղափոխության տրամաբանությունն է, եթե մենք համեմատենք այս քարոզարշավը նախորդ քարոզարշավների հետ, ապա մի էական տարբերություն կա։ Նախորդ քարոզարշավների ժամանակ իշխանությունը վստահ լինելով իր վերարտադրմանը, իր ֆինանսական եւ վարչական ռեսուրսներով նա բավական պայմանական ասած մեղմ էր տանում քարոզարշավը եւ այդ քարոզարշավը իրականում քող էր ընտրություններին իբր այդ քարոզարշավով հաղթելու իրականում դա քող էր եւ իսկ մյուս ուժերը, որոնք մասնակցում էին այդ ընտրություններին միջայց եղած ընտրությունների ժամանակ ամենակոշտ ռետորաբանությունից սկսած մինչեւ բավականին մեղմ եւ դրա համար պատահական չէր, որ Հայաստանում ընդդիմությունը, այսպես ասած, որակավորվում էր կառուցողական եւ այլն կեղծ, այսպես ասած, տերմիններով եւ իրականում ընդդիմության հիմնական պայքարը գնում էր ընդդիմության տեղերի համար, որովհետեւ ես համոզված եմ, որ որևէ մեկն էլ չէր մտածում, որ կարող է հաղթել։ Հիմա ինչ եմ ուզում ասել։ Այս քարոզարշավը այս իշխանությունը պակաս վստահ է իր հաղթանակի վրա։ Ես դրան եմ ուզում անդրադառնայի, կներեք, դրան եմ ուզում անդրադառնայի։ Իրականում այսօր թվում է թե իրականությունը, այսինքն այդ ռեսուրսների օգտագործում համենայն դեպս այն մակարդակի չի լինի, ինչ որ եղել է նախորդում, բայց իրականում զարմանալիորեն պատկերը մոտավորապես նույնն է, որ ոչ իմ քայլ դաշինքը մնացած բոլոր ուժերը պայքարում են ընդդիմության տեղերի համար եւ հարցի չի դրվում իշխանություն վերցնելու համար։ Դրա մեջ կա եւ տրամաբանություն, որովհետեւ նրանք գիտակցում են, որ չեն կարող հեղափոխության այդ հսկայական ալիքի դեմն առնել, մի կողմից գիտեն, որ չեն կարողանա դրա դեմն առնել, բայց մյուս կողմից էլ գիտեք ամեն դեպքում զարմանալի որ քաղաքական ուժը ասում է, որ ես ընդհանրապես ուզում եմ մտնեմ խորհրդարան, մի մասը, այսպես ասած, պայմանական ասած, քսվելով հեղափոխությանը, ասելով, որ իրենք էլ են հեղափոխական, մեզ էլ ձայն տվեք, այդ դեպքում հարց է առաջանում ընտրողի մոտ, եթե դուք եք հեղափոխական, այն հեղափոխականին կընտրեմ, այլ ընտրանքային ծրագրեր չկան։ Իսկ այսօրվա իշխանությունը ինչով է տարբերվում նախորդից, որ այսօր չէ, ես նկատում եմ քարոզչության հետևանքով, որ մեղմ չի քարոզչությունը, բավական ագրեսիվ է, հեղափոխական տրամադրությամբ, իմ կարծիքով դեռևս այդ հեղափոխական ուժը դեռևս լիարժեք իրեն չի զգում իշխանություն, որ ինքնավստահություն ինչ որ նախորդ ժամանակահատվածում էր եւ շարունակում է հեղափոխական հրետորաբանությունը։ Այս տարբերությունները է։ Իսկապես, Հակոբ, ես օրինակ մտածում եմ, որ այս իշխանությունը ավելի քան որևէ իշխանություն ունի հասարակության վստահությունը ու արդյոք պատճառը այդ մտավախությունն է կոշտացնելու քարոզչությունը։ Անընդհատ աշխատանք է պահանջում, այսինքն երբեք դու չես կարող հանգստանալ ինչ որ իրավիճակի վրա, առավել եւս Հայաստանի պարագայում, երբ մենք գիտենք, որ այն համակարգը, որը հեռացվել է կամ հեռացվում է, դա միայն դե յուրե իշխանության պարտահայտված համակարգ չէր, որ իշխանության հարցը լուծես եւ լուծվի համակարգի հարցը։ Այնտեղ կան հսկայական ֆինանսական ռեսուրսներ, որոնք տարբեր, այսպես արմատներով, ճյուղավորումներով տարածված են հանրային օրգանիզմում եւ դրանք կարող են աշխատել։ Հիմա հեղափոխական ալիքի տակ ճնշված են դրանք, բայց եթե այդ ալիքը թուլանում է ամբողջական իշխանության բացակայության պայմաններում, այստեղ
կարող է քաղաքական իրավիճակի որոշակի փոփոխություն տեղի ունենալ։ Ոչ սկզբունքորեն, ասենք, հետ վերադարձ նախկին համակարգին եւ այլն, բայց պետք է նկատի առնել նաև այն, որ Նիկոլ Փաշինյանին անհրաժեշտ է հնարավորինս մեծ վստահության քվեով ավարտել այս գործընթացը, որովհետև արդեն ամբողջական իշխանությունը ենթադրելու է լիովին այլ պատասխանատվություն եւ այլ քաղաքականություն, մի շարք հարցերում անխուսափելի են լինելու որոշումներ, որոնք կարող են դժվարամարս լինել եւ դրանք պահանջում են իսկապես հնարավորինս մեծ վստահություն։ Տնտեսական ռեֆորմները երբեք այսպես սահուն չեն անցնում, հասարակության որոշակի շերտերի շահերին են առաջվում, կարող են լինել, չգիտեմ, դժգոհություններ եւ այլն։ Եվ այս քաղաքական անհրաժեշտությունը առաջացնում է ձգտել առավելագույնին եւ սա քաղաքական տրամաբանությունը եւ զուգորդվում է նաեւ հեղափոխության տրամաբանությունը։ Այսինքն այդ ագրեսիվ ռետորաբանությունը նպաստում է որպեսզի մեծանա վստահությունը, թե հակառակը կարող է այնպիսի հետևանք ունենալ, որ ավելի ոմանք նաեւ հիասթափվեն դրանից։ Շատ հետաքրքիր հարց տվեցիք, ընդհանրապես բոլոր ժամանակներում ինչքանից հայտնի է, ինչքանով ես ծանոթ եմ նույնիսկ այսպես ասենք համաշխարհային պատմությանը, մեծ մասամբ հեղափոխություններից հետո հասարակությունը այսպես ասած ոգևորված սպասում է ինչ որ քայլերի եւ այդ հեղափոխության շրջանում ինչքան կոշտ է լինում հրետորաբանությունը, այնքան հասարակությունը ավելի է ոգևորվում եւ այստեղ քարոզարշավը ուղղված է այդ զանգվածների վրա։ Իսկ ձեր ասած մարդիկ, որոնք կարող են հիասթափվել, դրանք առանձնապես այդքան ձայներ չեն բերում, այսինքն այստեղ հարցը վերաբերում է հետեւյալին, որն է ավելի ձեռնտու, ավելի շատ ձայն, թե որոշ ձայներ կորցնել։ Եթե այսպես համատության մեջ տնենք, ապա այդպեսին է, ես Հակոբի հետ համաձայն եմ, որ խնդիր է դրված հնարավորինս չափ շատ ձայներ հավաքելու, հնարավորինս չափ ընդհանուր միջև սահմանադրական ձայներ խորհրդարանում, ոչ միայն բացարձակ մեծամասնություն, այլև սահմանադրական մեծամասնություն։ ՀՀԿ-ի մասին խոսենք, հա, անցած օրերի պատկերը ամփոփելով, ինչ կարող ենք արձանագրել, հանրապետականը ինչպիսի քարոզարշավ է տանում, ասել են, որ միայն զանգվածային լրատվամիջոցներով պետք է այդ քարոզչությունը իրականացնել, սա կարող է լինել արդյունավետ, նպաստավոր եւ արդյոք դա չի նշանակում, որ կուսակցությունը ժողովրդի հետ շփվելու խնդիր ունի։ Կուսակցությունը ժողովրդի հետ շփվելու խնդիր ուներ դեռ ժողովրդի մեջ դուրս գալու նաեւ իշխանություն եղած ժամանակ այդ խնդիրը ուներ եւ միայն փողով կամ ուժով էր այդ շփումը տեղի ունենում ժողովրդի հետ։ Հիմա առավել եւս քանի որ փողը եւ ուժը չկա նաեւ շփման ընդհանրապես որևէ հնարավորություն Facebook-ից կամ լրատվամիջոցներից բացի, հանրապետականը ես այսպես կես կատակ կարող եմ ասել, որ իրականացնում է քարոզարշավ Սերժ Սարգսյանի դեմ, որովհետև հանրապետականը ինչքան փորձում է այսպես ագրեսիվ քարոզարշավ իրականացնել, այդքան հասարակությանը հիշեցնում է իր իշխանության եւ այսինքն Սերժ Սարգսյանի իշխանության ժամանակաշրջանը եւ անընդհատ թիրախավորման կենտրոնում հայտնվում է Սերժ Սարգսյանը։ Դե իհարկե անելու տարբերակներ շատ բաներ կային անելու, հիմա չեմ ուզում հանրապետականի անելիքների մասին խոսել, բայց ըստ երևույթին իրենք իսկապես չեն կարողանում ներել Սերժ Սարգսյանին, որ իրենց հույսերը այդպես չարդարացրեց անփոխարինելիության այդ պսակը ավարտվեց այսպիսի անիշխանությամբ։ Իսկ ընդհանրապես հանրապետականի հույսը ես կարծում եմ այն է, որ մնացյալ ուժերը կհավաքեն, չեն կարողանա այնքան ձայն հավաքել, որ իրենց դժգոհ ընտրազանգվածի ձայներին կարողանա գերակշռել, այսինքն ակնհայտ է, որ հեղափոխությունից հենց սկզբից դժգոհ մի շերտ, այդպիսի շերտ անկասկած կա, մեծ հավանականությամբ ձայն է տալու քվեարկելու է հանրապետականի օգտին եւ այստեղ հույսը այն է, որ մնացյալ ուժերը, որոնք հավակնում են երկրորդ, երրորդ տեղին, չեն հավաքի այնքան, որ ավելին լինի, քան այդ ձայներն են հանրապետականի եւ այստեղ այս հույսով գոնե հավակնեն խորհրդարան անցնելուն։ Ժողովրդի հետ շփման հետ կապված, գիտեք, ես այս ձեր հարցի ժամանակ հիշեցի, եթե չեմ սխալվում, անցած տարի էր, երբ որ ազգային ժողովում հարց ու պատասխանի թե հայտարարությունների ժամանակ էր, այն ժամանական դիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանը մի շատ հետաքրքիր հարց բարձրացրեց, որ ես ճիշտ ասած վաղուց էի նկատել։ Երբ որ նա ասաց, մեր ժողովուրդը շատ հետաքրքիր է, երբ որ օրինակ ասեց, Շարմազանովը գնա հանդիպի նրանց հետ, կասեն, վայ, ինչ լավ է, դու եկել ես մի բան, որ պոկեն։ Ես եմ գնում, ինձ են նույն մարդիկ հավաքում եւ ասում։ Եվ ես այսպես ասեմ, երբ որ իշխանություն ուներ, նա խնդիր չուներ ժողովրդի հետ հանդիպելու, որովհետեւ ժողովուրդը ամեն դեպքում հավաքում էր քաղաքական ուժերին եւ ինչ-որ մի բան մտածում էր ակնկալիքով։
ընդդիմությունը գնում էր նույն մարտիկ դերևս հավաքվեին եւ ինչ որ դժգոհություններ արտահայտեին, այսինքն այս հարցը կա։ Հիմա իշխանությունը կորցնելուց հետո այս հեղափոխական վիճակում ես հանրապետական կուսակցությունը զգուշանում եմ, որովհետեւ նույնիսկ նրա համախոհները այս հեղափոխական իրավիճակում չեն հավաքվի նրա շուրջ, իսկ հեղափոխական զանգվածը կգա եւ չես իմանում ինչ կկատարվի, այսինքն այս իրավիճակի հարցն է նաեւ։ Այսինքն այդ սիրո եւ համերաշխություն մթնոլորտը չի ազդի, որպեսզի հանրապետականները հայտնվելով ժողովրդի մեջ այդպես ատելության, ճնշման չենթարկվեն։ Իսկ դուք ինչու եք ժպտում։ Որովհետեւ սիրո եւ համերաշխության մթնոլորտը այդ բառերին չեք հավատում, չէ՞։ Չեք հավատում, չէ՞, այդ բառերին, որովհետեւ իրականում հրճակվել է սիրո եւ համերաշխություն, բայց իրականում հասարակությունը շատ ավելի չի փրկի իհարկե չի փրկի, ինչքան էլ կոչերը նույնիսկ լինեն, չի փրկի։ Եվ հետեւաբար իրենց իսկ հրճակած երկրորդ կամ առաջին ընդդիմություն, երկրորդ ուժ եւ միակ ընդդիմադիր լինելու այս հայտարարությունը կարելի է ասել, որ չես կարող ասել, որովհետեւ ես Հակոբի հետ համաձայն եմ, որովհետեւ մի բան է, երբ որ դու հանրության հետ ես հանդիպում, մի բան է, որ պահպանողական ուժերը նրան ձայն են տալիս առանց հանրահավաքի գալու։ Այսինքն դրանք տարբեր մոտեցումներ են։ Երկրորդ ուժ կլինի հանրապետականը կամ կլինի խորհրդարանում ներկայացված առաջին ընդդիմությունը։ Խիստ հասկացում եմ, որ երկրորդ ուժ կլինի, բայց երրորդը, այդ անցողիկ երրորդը լինելու հնարավորություն կարող է ունենալ, նշեցի, այն դեպքում, եթե մնացյալ ուժերը շատ ավելի քիչ հավաքեն, քան այն զանգվածը, որը ձայն կտա հանրապետականին։ Ես իհարկե չեմ կասկածում, ձայն տվողներ անկասկած կլինեն։ Ինչքան կլինեն, շատ չեն դրանք, բայց քանի որ մյուս ուժերն էլ ունեն դժվարություն հեղափոխությունից ձայն վերցնելու, այսինքն հանրության մնացած շերտերի ձայնը իրենց վերցնելու, այստեղ հանրապետականը կարող է ունենալ հույս, որ այդ անցողիկ երրորդը ինքը կարող է լինել, բայց երկրորդը գրեթե բացառում է, որ կարող է հավաքել իր ծավալով երկրորդը։ Ես դժվարանում եմ ասել, ինչու համար եմ ասում դժվարանում եմ ասել, որովհետև ես ասացի Հակոբն էլ համաձայնեց, որ մնացած ուժերը, մասնակից ուժերը, նրանք իրականում այսօր իշխանությանը չեն քննադատում, վախենում են քննադատելուց, այսպես ասեմ, եւ բոլորը ուզում են ցույց տան, որ իրենք առնվազն, եթե ոչ մասնակցել են, ապա աջակցել։ Հա, դաշնակցությունը քննադատ, այ ճիշտ եք ասում, դե եւ այս տեսակետից քննադատական իսկապես քննադատություն դաշնակցության եւ հանրապետական կուսակցության կողմից են։ Եվ նույնիսկ Արտուր Բաղդասարյանն եւ ես չեմ լավ, ես հիմնականում եմ երկու ուժերի մասին, եւ ես չեմ բացառում, որ հեղափոխությունից դժգոհ զանգվածները, որոնք չեն երևում, բայց հաստատ կան, որ նրանք ձայն կտան հատկապես հանրապետականին, ինչու հատկապես հանրապետականին, որովհետև հիմնական, այսպես ասած, բանավեճը քաղաքակիրթ թե ոչ քաղաքակիրթ գնում է բանի այդ հեղափոխականների եւ հանրապետականների միջեւ, այսինքն մյուս ուժերը դուրս են մղվում։ Այս հռետորաբանությունն է իրականում կատարվում։ Մինչև քարոզարշավի մեկնարկը խոսվում էր այն մասին, որ ամենայն հավանականությամբ քարոզարշավի օրերին ինչ որ բացահայտումներ կլինեն, ձերբակալություններ կլինեն, կարվեն քայլեր այս ոլորտում, այս կարգի, որոնք կնպաստեն իշխող կուսակցության ռեյտինգի բարձրացմանը։ Սպասվում է կամ արդյոք կարելի է Ռոբերտ Քոչարյանի դատը եւ դրա հնարավոր սպասվող այս կանխատեսումները, որ հնարավոր եւ կալանավորվի, դիտարկել այս ասվածի մեջ։ Ես փորձեմ ասել, դա քաղաքական տեխնոլոգիաներ են, ես մի օրինակ բերեմ, երբ որ համաներում եղավ, պարզվեց, որ համաներման նախագիծը պատրաստել մայիս ամսին։ Բայց օրենք որպես այդպեսին ընդունվեց, արդեն երբ որ արդեն հայտնի էր, որ արտահերթ ընտրություններ են լինելու։ Այսինքն հարց հռետորական։ Իսկ եթե ընտրություններ լինեին հաջորդ տարի, ասենք մայիսին, արդյոք համաներումը չէր լինի ապրիլին։ Սա մեկ։ Երկրորդը 3 կառավարության որոշումը կեսաթոշակների բարձրացման։ Արդյոք դա պատահական էր։ Եվ երրորդը, ի վերջո վերաքննիչ դատարանից հետո, երբ որ դատախազությունը դիմել էր Վճռաբեկ դատարան, քանի ամիս Վճռաբեկ դատարանը չէր քննում այդ գործը, Ռոբերտ Քոչարյանը հիմա հանկարծ սկսեց քննել։ Սրանք հռետորական հարցեր են, ձեր հարցերին պատասխան։ Եվ արդյոք սրանք նախընտրական տրամաբանության, քարոզարշավի տրամաբանության մեջ դիտարկելու դեպքում կարելի է նորմալ համարել։ Ամեն քաղաքական ուժ անում է այն, ինչ կարող է, օգտագործում է այն, ինչ ունի։
Բացահայտումների մասով եթե նայենք, ապա կտեսնենք, որ այս 6 ամիսների ընթացքում բարբերաբար այդ գործընթացում եղել են, որովհետև դրա մոտիվացիան միայն ընտրությունից չէ, որ գալիս է, այստեղ շատ ավելին են մոտիվացիոն հիմքերը, իհարկե քաղաքական տեխնոլոգիան այստեղ աշխատում է, շատ տրամաբանական է, որ քաղաքական ուժերը իրենց ձեռքի տակ եղած գործիքներն օգտագործում են, իշխանությունն էլ իր ձեռքի տակ եղածը։ Այս առումով ցանկացած իշխանություն որոշակի առավելություն ունենում է ընտրության շեմին, բայց միևնույն ժամանակ ընդդիմություններն էլ ունենում են այդ քննադատելու առավելությունը, անընդհատ քիչ համարելու, դժգոհելու։ Այսինքն այստեղ որոշակի յուրօրինակ բալանս կա։ Զարմանալի չէ իհարկե, որ այդ ամեն ինչը փորձ է արվում օգտագործել, այ Քոչարյանի այդ դատական process-ը կա, Սերժ Սարգսյանի Թիկնազորի նախկին պետի կալանավորումը վերստին, հետո անցումային արդարադատության մասին Նիկոլ Փաշինյանը խոսեց հայտարարելով, որ ինչ որ մարդիկ պատրաստ են այդ թվում Սաշիկ Սարգսյանը թեև այդ մասին հայտարարությունը Սարգսյանի մի քանի շաբաթ առաջ էր նույնիսկ եղել, դեռ քաղաքապետի դեռևս ընտրության ժամանակ այդ հայտարարությունը եղավ, որ ինքը պատրաստ է նվիրել պետությանը։ Այս խոսակցությունն էլ բացեց Նիկոլ Փաշինյանը, լավ հասկանալով, որ մարդկանց իսկապես հետաքրքրում է այդ տարած փողերի հետ բերելու անցումային արդարադատության խնդիրները։ Սրանք իհարկե ընտրական տեխնոլոգիաներ են, որոնք չկիրառելն է կլիներ տարօրինակ։ Եվ կարծում եք դրանք արդարացված են լինելու։ Ես կարծում եմ դրանք հանրայնորեն պահանջված են եւ այստեղ խնդիրը հետեւյալն է դրանք նաեւ տրամաբանված են այն վիճակից ելնելով որ կա Հայաստան, այսինքն մենք ունենք ոչ թե միայն իշխանափոխություն, այլ ունենք համակարգի փոփոխություն կամ դրա խնդիր ամբողջական, որը գործել է հանցավոր մեխանիզմներով։ Հիմա շատ է խոսվում այն մասին, որ հանրապետականը իհարկե սխալներ է ունեցել։ Այստեղ մի քիչ տարօրինակ է, որովհետեւ խոսքը չի կարող լինել սխալների մասին։ Սխալներ ցանկացած իշխանություն է ունենում։ Խոսքը հանցավոր կառավարման մասին է, բազմաթիվ դրվագներ, որոնք ակնհայտ հանցանքի հատկանիշներ են պարունակում եւ հետեւաբար նաեւ այս բացահայտումների գործընթացը անկախ ընտրությունից ներկա իրավիճակում շատ տրամաբանված գործընթաց է։ Հանրապետականը հայտարարում էր, որ դեկտեմբերի 9-ին Նիկոլ Փաշինյանին մեծ անակնկալ է սպասվում ու շատ չէր բացվում, այսպես ենթադրությունների դաշտում էր թողնվում, թե ինչպիսին պիտի լինի այդ անակնկալը։ Կարծում եք սա ընդհանրապես քվեների հետ կապված անակնկալ է լինելու, կուսակցությունը հավաքելու է սպասվածից ավելի շատ ձայն, թե գուցե ինչ որ բացահայտում կիմանանք մենք Նիկոլ Փաշինյանի կամ նրա ուժի մասին։ Սպասենք կտեսնենք, որովհետև ես չեմ կարող նրանց փոխարեն ասել, բայց ես այդ հայտարարությունը ավելի շատ զուտ էլի քարոզչական որպես քարոզչական տեխնոլոգիա եմ դիտարկում։ Եվ մարդկանց մեջ սպասելիքներ են առաջանում, տեսնենք, եթե երկու դեպքում էլ հետաքրքիր չասենք, այսպես պայմանական ասած արդարացված են, եւ այդ դեպքում որպես ուղղակի այդպիսի խոսք ինտրիգ առաջացնելու, մյուս դեպքում եթե իսկապես այդ հարցերը բարձրացնեն անակնկալ հարցերը մինչև ամսի 9-ը, դա էլ հետաքրքիր կլինի, տեսնենք ինչ հարցեր կբարձրացնեն։ Բայց ավելի շատ համաձայն եմ պարոն Իշխանյանի դիտարկմանը, ուժեր կան հայտարարում են վստահաբար 1/2-ն ենք լինելու, երբ որ իրանք չեն հավատում իրենց ասած, երբ 5%-ի խնդիր բոլորը ունեն, այդպիսի հայտարարություններ են։ Եվ սպասենք թեժացումներ քարոզարշավի ավարտին ավելի մոտորերին։ Իհարկե։ Ինչ կարգի։ Դժվարանում եմ ասել ինչ կարգի, բայց ես ուղղակի այսօր գալուց տեսա արդեն ԵՀԿ-ի առաջին նախնական հայտարարությունը եւ արդեն այնտեղ բավականին անհանգստություն կար այդ զեկույցում այդ անհանդուրժողականության եւ այլնի հետ կապված եւ դա ավելի կսաստ կանա եւ ես շատ կուզենայի գիտեք ես ինքս կհակասեմ մի կողմից շատ կուզենայի որ քաղաքական ուժերը ներկայացնեին իսկապես Արցախի հետ կապված իրենց մոտեցումները բայց հիմա ավելի շատ տեսնելով թե ինչ է կատարում դրա շուրջը, ավելի շատ կուզեի, որ այդ մասին չխոսեին, լռեին, որովհետև արդեն սկսել է դա ինձ շատ անհանգստացնել, նաև շատ կուզեի, որ երկու հարցից չխոսեին, զինված ուժերի եւ Արցախի հարցին։ Այդտեղ ես կուզենայի, որ այդտեղ հրադադար լիներ։ Համաձայն եմ այս մասով էլ իսկապես եւ այստեղ ուզում եմ հատկապես նշել, որ շատ վտանգավոր խաղ սկսեցին հենց հանրապետականները, որովհետեւ այդ ամեն ինչը սկսվեց նրանց ցուցակի ներկայացուցիչներից մեկի հայտարարությունից,
որ այս իշխանությունը Արցախի համար ավելի վտանգավոր է, քան Ադրբեջանը, այո։ Այստեղից ծավալվեց այս գծիկը, որ իսկապես պետք է դադարեցնել եւ դա իսկապես շատ կարեւոր է։ Եթե ավելի լուրջ ասելիք չկա այդ թեմայով եւ այսպես անհիմն որպես սուր պետք է ճոճվի, ապա սա շատ վտանգավոր է եւ պետք է դադարեցնել։ Ես մի բան էլ ասեմ Արցախի հետ կապված, սա այն խնդիրն է, որ ես շատ կուզենայի, որ այդ խնդրի շուրջը ընդհանուր քաղաքական ուժերի մեջ կոնսենսուս լիներ։ Թե ինչպեսին լիներ այդ կոնսենսուսը, իմ կարծիքը ունեմ, որ Արցախի ցանկացած ձևով Ադրբեջանի կազմում լինելը ընդունելի չէ, ցանկացած ձևով։ Այդ կոնսենսուսը լիներ եւ թող առայժմ չխոսեն դրա շուրջը։ Իսկ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որ Արցախի պաշտոնյաները չխառնվեն Հայաստանի քարոզարշավի տարօրինակ էր, ես երբ ընթերցեցի այդ տեղեկատվությունը, երբ Արցախի նախագահի խոսնակը մեկնաբանում է Հայաստանի վարչապետի խոսքերը։ Սա միայն խնդիր է, այստեղ արդեն Արցախի հարցը չէ։ Խնդիրը այստեղ նաև ընդհանրապես իշխանական էթիկայի, չգիտեմ, սուբորդինացիայի հարցը։ Բայց դա արդյոք նպատակահարմար է դրա մասին հանրահավաքով բարձրաձայն Եթե նկատվում է որոշակի պրոցես, այո, ինչու, որովհետև այդ process-ը պետք է կանխվեր հենց Արցախում։ Ինչու, որովհետև այստեղ վտանգավոր մեկ այլ բան կա, Արցախից առանձին պաշտոնյաներ են հայտարարություններ անում։ Հետո ասում են դե անհատներ են իրենք իշխանության հետ կապ չունեն, բայց սա կարող է բերել հասարակությունների միջև լարման։ Մենք գիտենք, թե անցած տարիների ընթացքում տարատեսակ մանիպուլյացիաների հետևանքով ինչպիսի զգայուն դաշտ է առաջացել այդ արցախցի, հայաստանցի, մենք չենք կարողանում դրանից դուրս գալ։ Հետևաբար նման քայլեր անելուց, հայտարարություններ անելուց շատ զգույշ պետք է լինել, որպեսզի այս խնդիրը նորից գլուխ չբարձրացնի եւ չհայտնվենք լարվածության։ Պարոն Իշխանյան, դուք հիշում եք նախորդ քարոզարշավների ընթացքում Արցախի հարցը այս տեսանկյունից այսպես շահարկվել այդ օրերին։ Այս աստիճանի չի եղել, դրա համար եմ ասում, ես շատ անհանգստանում եմ, սա արդեն գիտեք այս հարցերի եւ Արցախի հարցի եւ զինված ուժերի հարցի այսքան քարոզարշավի ժամանակ այսքան բացահայտ դրա մասին խոսելը, սա արդեն ազգային անվտանգության հարց կարող է առաջանալ։ Եվ նորից եմ կրկնում, որ այդ ուղղակի հորդորանք ասեմ, պահանջ ասեմ, թե խնդրանք ասեմ, որ դադարեցնեն։ Եվ մեր վերջին հարցը այս զրույցի ԺՀՄԳ-ի տեսակետը, որ Հայաստանում այդ անհանդուրժողականության մթնոլորտը կա, կիսում եք, թե չեք կիսում, երկուսդ էլ ձեր տեսակետը խնդրում։ Ես համաձայն եմ, որ կա այդ մթնոլորտը կա, ես դա համարում եմ օբյեկտիվ, ընդունելի թե ոչ սա այլ հարց է, բայց օբյեկտիվ հաշվի առնելով առկա իրողությունները, դրա արմատը ի վերջո այն իշխանական համակարգն էր, որը հասարակությանը պարզապես այսպես դուրս էր մղել ամեն ինչից եւ զրկել ընդհանրապես ձայնից, չգիտեմ, իրավունքներից եւ այլն։ Սա կուտակված անհանդուրժողությունն է, որը օբյեկտիվ է եւ մինչեւ մենք չգանք քաղաքական նորմալ process-ների, սա արմատից երբեք չի վերանա։ Ես մի բան էլ կուզենայի ավելացնել, հիմա քանի որ ես չեմ ուզում որևէ քաղաքական ուժի հիմա հակառեկլամ անել կամ գովազդ անել կամ հակագովազդ, բայց ամեն դեպքում մի կողմից ես համաձայն եմ Հակոբի հետ, որ կա այդ հեղափոխական տրամադրությունը, այսպես ասած չարացածություն եւ դառնացածություն նախորդ ռեժիմից եւ դրա արգասիքն է նաեւ այդ անհանդուրժողականությունը, բայց մյուս կողմից էլ գիտեք այս նոր իշխանությունների քննադատությունը հասկանալի ու մասն եմ ասում, երբեմն բերում է ուղղակի գիտեք զավեշտայի հարցերի, երբ որ նրանց սկսում են քննադատել աղանդներին պաշտպանելու կամ սեռական փոքրամասնություններին պաշտպանելու հարցում հույս ունենալով ավանդական, այսպես ասած, մտածողության զանգվածի վրա ազդելու։ Սա ինքը արդեն ատելության խոսքի վերածվող բան է։ Նախընտրական ով ինչ կարողանում է, ով որ հարցում երկկողմանի ատելության խոսքի եւ անհանդուրժողականության այսպիսի բաներ են լինում, որոնք իհարկե հեղափոխական տրամաբանության մեջ են մտնում, բայց իհարկե տհաճ է։ Եթե կարելի է, ես կարծում եմ ընդհանրապես խնդիրը չափազանցված է, հասկանալիորեն չափազանցվում է տեղեկատվական դաշտում այդ անհանդուրժողության, ատելության, որովհետև եթե մենք իսկապես խոսեինք դրա մասին, ապա հանրապետականը այսօր ընդհանրապես հնարավորություն չէր ունենա նույնիսկ ընտրությանը մասնակցել։ Այն ատելությունը, այն պաշարը, որ կար կուտակված, եթե դա չզսպվեր իրականում շատ ավելի վատ ձևով կդրսևորվեր, հետեւաբար ես կարծում եմ դա մի քիչ չափազանցված է։ Ես մի բան էլ կուզենայի ավելացնել այս թեմայի շուրջը, որ սա
ոչ միայն հիմա նախընտրական շրջանի բնորոշ է, այլ ընդհանրապես մեր մշակույթի բնորոշ է, որ մենք քաղաքակիրթ ընդհանրապես եմ ասում, հեղափոխությունը մի կողմ, որ մենք ընդհանրապես քաղաքական բանավեճի մշակույթ չունենք։ Շատ շնորհակալ եմ հաղորդմանը մասնակցելու համար, հուսանք, որ քարոզարշավից հետո ընտրություններից հետո այդ անհանդուրժողականության մթնոլորտը ավելի կմեղմվի եւ ամեն ինչ իր տեղը կընկնի կամ գոնե այդ ուղղությամբ կլինենք։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցները Հայաստանի Հելսինկյան կոմիտեի նախագահ Ավետիք Իշխանյանը եւ վերլուծաբան Հակոբ Բադալյանն են։ Շնորհակալություն, հանդիպելու ենք։